Բարև ձեզ, եթերում առողջություն հաղորդաշարն է, որն ձեզ է ներկայացնում առողջության պահպանման ժամանակակից հնարավորությունները անհատի մակարդակով և երկրում գործող ծառայությունների առումով։ Այս հարցում այսօր մեզ օգնել է հեռուստաաշխարհի միշտ հաճելի մի ներկայացուցիչ, իսկ թե ով է նա և ինչ խնդիր ենք լուծելու այսօր, կիմանաք միայն շարունակելով դիտել մեզ։ Խոստանում եմ համընդհանուր հետաքրքրության թեմա։ Մնացեք մեզ հետ։ Այսօր առիթ ունենք առավել մտերմիկ ծանոթանալ պրոդյուսեր, հաղորդավար և ամսագրի հեղինակ կրթությամբ բանասեր Ռուզան Ղազարյանի հետ։ Նրա նախասիրությունը ընթերցանությունն է, կյանքում կարևորում է ազնվությունն ու բարությունը։ Ծանոթանալով նրա մտքերին, սովորություններին, կյանքի որոշ իրադարձություններին, նաև նրա վերաբերմունքին դրանց ու մեր մասնակցի մտերիմ շրջապատի կարծիքներին, Ռուզանի իրական կերպարի մասին կարող ենք ամբողջական պատկերացում կազմել։ Չէ՞ որ միայն առողջության հետ կապված թեմաների պարագայում է մարդը մոռանում իր բեմական կամ որթեգրած կերպարները և դառնում այնպիսին, ինչպիսին որ կա իրականում։ Ռուզանան իմ լավագույն ընկերներից է, նա առողջ ապրելակերպի իմ համար վառ օրինակ է, չի խմում, չի ծխում, սպորտով է զբաղվում, սիրում է քայլել, իր բոլոր սովորությունները նպաստում է իր առողջությանը, նաև ատամների առողջությանը։ Առողջ մարմնում առողջ հոգին շատ կարևորում եմ, որովհետև առողջ ֆիզիկական մարդու վիճակը բերում է նրան առողջ մտքերի։ Ռուզան Ղազարյան 30-ից տարիքային խմբի ներկայացուցիչ, գանգատվում է ատամների զգայունությունից։ Իսկ շատ վտանգավոր հանգամանք է, երբ որ մարդ ունեն մեծ տկար մտքեր, հիվանդ մտքեր, հա հանրության համար վտանգավոր է, դե բնություն է, հանգամանքներ, որ չգիտեմ, մրսում ես, հիվանդանում ես, բայց այդ ամեն ինչը ես հոգեվիճակով եմ փորձում հաղթահարել, քնում եմ շուտ, հա, եւ արթնանում եմ վաղ, փորձում եմ օրը կազմակերպել այնպես, որ ֆիզիկական, հա, որևէ արատ եւ հիվանդություններ ձեռք չբերեմ։ Երբեք չի բողոքի իր առողջությունից, իր ատամնաշարից, իր ատամնաշարը նու հաղորդավարու համար կարևոր է ատամնաշարը, բայց այս վերջերս նկատում եմ իր մոտ ինչ-որ գանգատներ, միշտ խորհուրդ եմ տվել գնա բժշկի, հետևի իր առողջությանը, դրա համար շատ ուրախ եմ այսօրվա իր այդ այցելության համար։ Վերանի խորոչի հիգենայի հետ կապված ունեմ շատ կարևոր, հա, ասես մի քանի նույնիսկ բաղադրատոմսեր, որոնցով փորձում եմ միշտ հիգենան վերանի խորոչի ճիշտ պահել, բայց այսօր ունեմ որոշակի գանգատներ, ատամի, այսպես, հա, շատ գերզգայնություն, ուզեի մասնագետից ճշտել, թե դա ինչ է և ինչ հետևանքներ կարող է ունենալ ինձ համար։ Հաղորդաշարի ընդունված ձևաչափով հարցումը պարզեց, որ թեպետ և հարցվողների 75%-ը ատամների հիվանդությունների տարբեր աստիճանի դեպքում դիմում է մասնագիտացված օգնությանը, այսուհանդերձ նրանց 60%-ը անմիջապես կամ որոշ ժամանակ անց հայտնաբերում է տարաբնույթ բարդություններ սխալ կամ թերի կատարած աշխատանքների պատճառով։ Ուզանա ասում են բերանի խորոչը օրգանիզմի հայելին է, արդյոք դուք իսում ես այս կարծիքը։ Ինձ համար բերանի խորոչը և ատամները առավել ևս և եղունգները, դրանք այն ինդիկատորներն են, որը ցույց է տալի, թե ինչ է կատարվում օրգանիզմում առհասարակ։ Դրանց գեղեցկությունը նախևառաջ պայմանավորված է առողջությամբ, բայց ես կցանկանայի պարզել քո սովորությունները հենց բերանի խորոչի խնամքի հետ կապված, որովհետև շատ գանգատներ մարդկանց մոտ զարգանում են մասնավորապես բերանի խորոչի ոչ ճիշտ խնամքի, չափազանցված կամ թեր խնամքի պարագայում։ Իմ մոտ մի քիչ չափազանցված է խնամքը, ես մի քանի մասնագետների հետ խոսակցել էի և գիտեմ, որ չափազանց է, օգտագործել եմ այնպիսի նյութեր, որոնք դարձրել են ատամներս ավելի զգայուն, և այսօր կփորձեմ ձեր հաղորդման շրջանակներում նաև մասնագետի խորհրդատվությամբ շտկել այդ թերությունը։ Սովորաբար բոլոր այդ խնդիրները զարգանում են այն միջոցներից, որոնք պատրաստվում են տնային պայմաններում, այսինքն թուրմերից և այլն։ Հետևապես պետք է օգտվել պատրաստի միջոցներից, որտեղ նյութի ակտիվ ազդող նյութի իհարկե հարաբերակցությունը ճշգրտված է և նախատեսված է հատուկ բերանի խորոչի միկրոֆլորան առողջ պահպանելու համար։ Արդյոք ունես այս պայդրությամբ այլ գանգատներ կամ որևէ իրադարձություն կապված տոմատոլոգների ատամնաբույժների հետ, որը խթանը հանդիսած է հետագայում առավել ուշադիր լինելու բերանի խորոչի առողջության նկատմամբ։ Մոտավորապես 10 տարի առաջ ունեցա ատամնաբույժի մոտ այցելության անհաջող փորձ, միշտ ատամնաբույժի այցելության դեպքում միշտ մտածում եմ, որ կլինիկան արժի գնալ։ Հաստորեն զարգացել է վախի զգացողություն, բայց այս դեպքում այն ավելորդ է, քանի որ այսօր առաջարկել ենք այնպիսի կենտրոն, որը համալրված է ժամանակ
հասարակակից տեխնիկական միջոցներով, ունի նաև լազերային տեխնոլոգիաներ, որոնցով հնարավոր է կատարել անարյուն միջամտություններ վիրաբուժական։ Մի գաղտնիք էլ բացահայտեմ, իմ բժիշկը, ում մոտ շատ հաճախում եմ, արդեն Հայաստանում չի ապրում, ուստի կարող է այսօր ես ձեզ հետ միասին գտնեմ այն մասնագետին, ում հետ շատ հաճախ կապի մեջ կլինեմ։ Ես նաև կցանկանայի առօրյական սովորություններից խոսել, օրինակ մեր առջև այս պահին սուրճ է դրած։ Փորձում եմ քիչ օգտագործել սուրճ թեյ, իսկ սննդի ընդունումից անմիջապես հետո օգտագործում եմ ատամնաթելեր, որը կարծում եմ շատ հետաքրքիր ու լավ միջոց է, որը հայտնվեց վերջին տարիներին, հա, մեր կենցաղում։ Սննդի ընդունումից հետո գոնը, եթե այլ միջոցներ չկան, մաստակօգնում եմ մոտավորապես 15 րոպե ծավալելու ընթացքում, եթե այն առանց շաքարի է։ Եթե ձեռքի տակ չգիտեմ ինչ կա ծամուն տվյալ պահին, խնձոր։ Ասում եմ, որ խնձորը շատ լավ մաքում է բերանի խորոչը եւ փորձում եմ բնական մածուկի համարում խնձորը ատամների համար։ Դե այսօր ես կփորձեմ գտնել նաեւ իմ ապագա բժշկին։ Հիշեցնում եմ, ատամների առողջության համար կարևոր է վիտամիններով, սպիտակուցներով, պրոտեիններով հարուստ մթերքի ընդունումը։ Դրանք են հավկիթը, հավի կրծքամիսը, տավարի կարմիր միսը, չմոռանանք նաև օրեկան 2 խնձորի և 1 գազարի պարտադիր պահանջի ու ֆտորով հարուստ մթերքի մասին։ Դրանք են իհարկե ձկնամթերքը, տարբեր տեսակի թեյերը, ջուրը, վարսակը, բրինձը, հնդկացորենը։ Պակաս կարևոր չէ նաև վիտամին C-ի, կալցիումով հարուստ կունջուտի ընդունումը, ինչպես նաև արևի ճառագայթներից ինտեզվող վիտամին D-ի քանակը, ֆոսֆորով հարուստ ծորենազգիների ընդունումը եւ այլն։ Իդեպ, ցանկալի է յուրաքանչյուր անգամ սննդի ընդունումը ավարտել 1 կտոր պաների ընդունմամբ, այնուհետև ողողմամբ նվազագույնը օրեկան 2 անգամ 4-ից 5 րոպե տևողությամբ ատամները լվանալու սովորության դեպքում։ Ընդ որում պարբերաբար փոփոխվող ոզանակներով եւ ատամնամածուկներով համապատասխանող կոնկրետ ձեր դեպքի պահանջներին։ Մեր այցելությունը կենտրոն սկսվեց այսպես. անմիջապես մուտքից հականք բախիլներ, մաքրության եւ հակահամաճարակային նորմերի պահպանման նպատակով, այսինքն դրսից վարակների թափանցումը կանխարգելելու համար։ Ապա նախապատրաստվելուց հետո հայտնվեցինք բժշկի աշխատասենյակում, որտեղ նախ բժիշկը պատասխանեց մեր մասնակցին հետաքրքրող հարցերին կապված նյութատեխնիկական միջոցների որակի եւ անվտանգության հետ, համոզվելու համար ծառայության մեր կատարած ընտրության նպատակահարմարության մեջ։ Բժշկի ներկայացրածը հաճելիորեն զարմացրեց մասնակցին, հատկապես տոմատոլոգիական ամենաբարդ գործիքների ախտահանման եւ մանրեազերծման տարածաշրջանում եզակի սարքավորման արկայությամբ կենտրոնում, ինչը անվտանգության երաշխիքներից է։ Նաեւ բացատրեց, որ մասնագիտական այլ գործիքների ու սարքավորումների բնականոն աշխատանքի համար պահանջվում են միայն դրանց համապատասխանող նյութեր, իսկ սարքավորումները նորագույններից են, հետևապես համապատասխան նյութը եւս։ Ուստի որևէ մտահոգություն նաեւ այս առումով չի կարող լինել։ Այսպիսով միայն ընդհանուր բնույթի պահանջների բավարարումից հետո Ռուզանան վստահեց իր առողջությունը մասնագետներին։ Նախ եւ առաջ կատարվեց ստոմատոլոգիական առաջնային զնություն, ինչպես տեսնում եք, պահանջվող գործիքների անհատական փաթեթներով, որոնք օգտագործումից հետո անմիջապես անցնում են մշակման պարտադիր բազմակի փուլերը։ Իսկ բուն զնությունը բերանի խորոչի բոլոր հյուսվածքների մանրակրկիտ ուսումնասիրությունն է, այնուհետև եղավ հարց ու պատասխան ենթադրյալ խնդիրների վերաբերյալ։ Սակայն Ռուզանայի օրինակով տարածված անառողջ երևույթների բացահայտման նպատակով որոշեցինք առանձնացնել ընթացող զրույցից կարևորագույն հատվածները։ Ինձ մոտ կա այն խնդիրը, որ ատամները շատ գերզգայուն են, չգիտեմ, ես նախնական զրույցում… Որոր ատամները։ Տիգրան Գրիգորյան, Նորդ ԿՍ Գեղեցկության ակադեմիայի և ստոմատոլոգիական կլինիկայի ֆունկցիոնալ և կոսմետիկ ստոմատոլոգիայի և իմպլանտոլոգիայի բաժնի վարիչ, բժիշկ ստոմատոլոգ։ Զգայունություն ատամների ինչից կարող է զարգանալ։ Մոտարապես 30 տարեկանից հետո սկսում է ատամների զգայնություն, վերևի հաճախ սկսում է վերևի կամ ներքևի 4-5 ատամների շրջանում։ Դա կապված է, այսպես ասած, էմալի մաշվածության հետ, որը առաջանում է ծամելու ընթացքում, իսկ իր հետևանքը նաև է, որ ատամը այդ մասում վնասվում է, երբ որ վնասվում է, էմալ չկա, թույլանում է էմալը և զգայնությունը շատ ավելանում է ատամ։ 40-ից հետո սկսում է օրգանիզմում օստեոպորոզի երևույթներ, այսինքն ոսկորը փոքրանում է, բոլոր ոսկորները են փոքրանում, բայց ատամը, ինչպես մենակ, դա չի փոքրանում, ինքը մնում է իր նույն չափին,
Իսկ եթե պատկերացնենք, որ վերևի ծնոթը ոսկորը փոքրացավ, իսկ ատամը մնաց նույն մասում, բնականաբար վզիկային մասում ատամի բացվում է մի շերտ, որը փակված չի էմալով, այսինքն պսակը չի, ատամի վզիկն է, ինքը շատ զգայուն է և տաքին, և սառին, տարբեր հարուցիչներին, թթուն էլ կարող է զգայուն լինի։ Նաև նշենք մանրաբանական տեսությունը, հա, ըստ որի մանրաների հավասարակշռության պահպանման խախտումը բերում է ատամների զգայունությանը։ Անպայման, բերանի խորոչում կա թթվայնություն, այսինքն հիմնային միջավայր, որը խախտվելու դեպքում խախտումը բերանի խորոչի հյուսվածքները, ատամների հյուսվածքը կարող է թուլանա, բերանի խորոչի լորձաթաղանթի հյուսվածքները կարող է փոփոխություններ ունենան, լեզուն կարող է փոփոխությունների ենթարկվի և երզգայուն կամ հակառակը թույլ զգայունություն առաջանա։ Սա նշանակում է, որ բոլոր այս երևույթների պարագայում անհրաժեշտ է բժշկի խորհրդատվություն, որպեսզի կոնկրետ որոշվի, թե որ խնդիրն է տվյալ մարդու մոտ և նախաձեռնեն հատուկ միջամտություններ։ Գանգատներ կան, թե չկան, 6 ամիսը 1 պարտադիր այցելեք ձեր ատամնաբույժի մոտ, անցեք փոքր զննություն, որ կանխեք մեծ խնդիրները։ Մտավախություն կա, որ ծնողներս, հա, թե հայրիկս, թե մայրիկս երկուսն էլ ատամների հետ պրոբլեմներ ունեն, ու ես կարդացել եմ, որ նաև ատամները ունեն ժառանգական տրամադրվածություն, ատամները, եղունգները, մազերը։ Կա ժառանգական ֆակտոր, դա հաստատված է գիտականորեն, բայց նաև կա անհատական ֆակտոր, ատամի խնդիրը եղել է։ Ճիշտ է, մեր ծնունդի հետ միասին հիմա ատամի խնդիրը շատ ավելի ավելացել, 20 և 21-րդ դարում մարդկությունը սկսեց շատ ավելի մեծ քանակությամբ օգտագործել շաքար, որը փափուկ սնունդ, այո, փափուկ սնունդ, որը առաջ չկար։ Ասեմ, որ քաղցրը իսկապես, եթե ատամները քաղցր ուտելուց հետո չխնանվեն, պատճառում է վնաս, առաջացնում է կարիես։ Հիշեցնեմ, որ բացի հայտնի կարիեսացին գործոններից, նյութափոխանակային, հորմոնալ հիվանդություններից ու խանգարումներից, աղեստամուքսային համակարգի հիվանդություններից, կան նաև մանրեներ, որոնցով հնարավոր է վարակվել ձեռք բերելով կարիես։ Օրինակ, սնվելու բուն ընթացքում ընդհանուր սպասքից օգտվելուց, նաև նույն մեխանիզմով սննդի ընդունումից, ի դեպ դրանք հատուկ են հատկապես մեծերից երեխաներին վարակի փոխանցմանը, նաև միմյանց խորը համբյուրից ու նույնիսկ պտղին մորից ներարգանդային կյանքի ընթացքում։ Ինչ վերաբերում է ատամնաքարերից զարգացող կարիեսին, ապա պետք է իմանալ, որ ատամնափարից ժամանակի ընթացքում ձևավորվում են ատամնաքարեր, իհարկե հիգիենիկ անբավարար խնամքի պարագայում։ Իսկ դրանց հաստությունը մանրեներից է, որոնց կենսագործունեության և թքի հետ փոխազդեցության արդյունքում առաջանում են ատամի էմալը քայքայող թթուներ ու կարիես առաջացնող այլ նյութեր։ Ատամների առողջությանը վնասում է նաև ֆաստֆուդը, տապակած ու շաքարով սնունդը, ծխախոտը։ Չմոռանանք, որ կարիեսը միայն ատամների խնդիր չէ, թեև առավել հաճախ զարգանում է ծամող ատամների ծամիչ մակերեսներին, ժամանակի է դրանց մաշվածության և անատոմիական առանձնահատկության պատճառով։ Քիչ չեն նաև միջատամնային տարածությունների կարիեսի դեպքերը, ատամների պարանոցի լնդի հետ շփման գոտու կարիեսները, ու դրանք ոչ միայն քայքայում են ատամը դառնալով տհաճ բույրի պատճառ, այլև բարդանալու կամ տևական ընթացքի դեպքում հղի են բազմաթիվ բարդություններով, ատամի կորստով, լնդերի բորբոքման և օրգանիզմում բազմաթիվ բավականին ծանր հիվանդությունների զարգացմամբ։ Բայց թե բարեբախտաբար, իհարկե, մեր մասնակիցը կարիոս խորոչ չուներ բերանի խորոչում, ինչը շատ գովելի է, քանզի վկայում է ստոմատոլոգին պարտաճան աչք հաճախելու նրա գրագետ սովորության մասին։ Ինչևէ, այժմ բժշկին ներկայացնում ենք Ռուզանայի ատամնահեռացման տխուր պատմությունը, հասկանալու համար մեր հետագա անելիքները։ 10 տարի առաջ դիմեցի ատամնաբուժի ու ոչ մի կերպ հնարավոր չէր ատամը փրկել, ուստի որոշվեց հեռացում, ատամի հեռացում կատարվեց և ատամնախորոչից բավականին երկար ժամանակ գալիս էր արյուն, արյան հոսքը չէր դադարում ու ոչ մի կերպ չկարողացանք հասկանանք ինչն էր խնդիրը, արյան մակարդելիության խնդիր չկար։ Ինչքան ժամանակ եկավ այդ արյունը? Մոտ 1.5 ամիս։ 1.5 ամիս։ Իսկ մաքուր արյուններ գալիս, թե թուքի հետ արյան հետ գրեիք։ Սկզնական մասում հատվածում, հա, մեկ շաբաթվա ընթացքում մաքուր արյուններ, հետո արդեն թուքի հետ։ Իսկ բորբոքում եղել է արդեն այդ շրջանում։ Բորբոքային պրոցեսը ըստ բժշկի չկար։
Հավանաբար ինչ-որ մի բորբոքային պրոցես եղել է, որը պատճառ եղել ձեր ատամը հեռացնելու։ Հնարավոր է ատամը հեռացնելու ժամանակ ինչ-որ բարդություն եղած լինի և վնասված լինի ինչ-որ մազանոտ, որի պատճառով ձեր մոտ եղել է առնվազն։ Սովորաբար 1-2 օրվա ընթացքում արյունը կտրվում է, պետք է դիմել բժիշկի։ Եթե ձեր մոտ դա եղել է 1-2 ամիս, հնարավոր է ինչ-որ ուրիշ պատճառներ, որը մենք հիմա չենք կարող գտնել 10 տարի առաջ ինչ ա եղել, բայց մենք կարող ենք անցկացնել հետազոտություն, անել ռենտգեն հետազոտություն, և այդ ատամի հեռացված շրջանում, եթե ինչ-որ մի բան հայտնաբերվի, կարող է պարզի մեր խնդիրը։ Հաշվի առնելով Ռուզանայի մեծ ծերը ողողումների նկատմամբ, կարելի է ենթադրել, որ հենց ատամնահեռացման օրը նա հաշվի չառնելով բժշկի ցուցումները չափազանց շատ է կատարել ողողումներ, որոնցով խորոչուն գոյացող ու նաև պաշտպանիչ տերակատարություն ունեցող հյուսվածքը հեռացվել է, նպաստելով արագի ներթափանցմանը, բորբոքման զարգացմանը։ Քիչ չեն նաև մեզանում այն մարդիկ, ովքեր նման միջամտություններից հետո ատամնաձողիկներ կոչեցյալներով փորփրում են խորոչները, իբր թե ավելորդություններից ազատելու, բորբոքումներից խուսափելու համար։ Մինչդեռ դրանով էլ ավելի են խորացնում այդ պրոցեսի զարգացումը։ Հիշեցնում եմ հերթական անգամ, ձեր իսկ շահերից է բխում բժշկի խորհրդներին պարտ է ճանաչ հետևելը։ Բոլոր դեպքերում ռենտգենաբանական նկարով կարելի է բացահայտել նախկինում եղած խնդիրները, ներկայումս առկաները, ինչպես նաև բուժական գործի որակը։ Դրա համար լայն հնարավորություն է տալիս եռաչափ 3D ձևաչափով, այսինքն ծավալային պատկերով բոլոր հարթություններում դիտվող նկարը, իհարկե կատարված թվային սարքավորմամբ։ Առավել ևս լայն հնարավորություններ է տալիս կատարված պանորամիկ նկարը, որով ստանում են պատասխաններ նույնիսկ դիմացնոտային խնդիրների առումով. Հայմորյան հարկթային վերցնոտային խորոչների հիվանդությունների հետ կապված, քթի ստորին պատի խնդիրների, ծնոտի հյուսվածքի որակի, հաստության, ընդհանուր վիճակի մասին։ Հնարավոր է բացահայտել նաև արկակի ստաները, այլ գոյացություններն ու պրոցեսները լնդային հյուսվածքներում, բնական և արհեստական ատամների, այդ թվում և շապիկների ներսում գտնվող պրոցեսներն ու վիճակները, նաև ատամի ամբողջ երկարությամբ։ Ընդ որում, այս համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտությունը փաստացի մինիմալ ճառագայթային է, ունի նաև մի շարք այլ առավելություններ ու հնարավորություններ։ Հետազոտելով Ռուզանայի ռենտգենը, ուրեմն կարող եմ ասել, որ կան բազմաթիվ պրոբլեմներ։ Շատ ցավալի է, բայց տեսնում եմ բուժված ատամներ, այսինքն ներվերը հեռացված ատամներ, բայց թերի բուժած ատամներ են դրանք, այսինքն արմատները լավ չի մշակվել, լավ չի բուժվել, որի պատճառով առաջացել են պրոցեսներ արմատների տակը, ինչ պրոցեսներ են, ռենտգենով չենք կարող ասել, կարող ենք գուշակել, եթե պետքա ուրեմն ուրիշ հետազոտություն պետքա անենք, որ հասկանանք ինչա դա, եթե հնարավոր է կարող է բուժվեն, վերաբուժվեն այդ ատամները, փոքր վիրահատական միջամտություն, այսինքն այս ատամի արմատի եզրերը կարող է հեռացվեն, այսինքն այս մասը, որտեղ որ այս գոյացությունը կա, այդ մասը կարող է հեռացվի, որ լորձաթաղանթը կտրվում է լազերի միջոցով, անարյուն, այո, ոսկորը հեռացվում է հատուկ ստելերի միջոցով, նորից շատ անվնաս եղանակ է, և խորոչի մեջի գոյացությունը, ինչ աղակի ստայա իր թաղանտներով միասին կհեռացվի, դեֆեկտի մասը կլցվի արհեստական ոսկորով և կդրվի ժամանակակից կարեր։ Հնարավոր է, որ արդյոք զգայունությունը ատամների պայմանավորված լիներ հենց առկա բազմակի խնդիրներով։ Ինքը հասկանանք զգայունություն, ասելով ինքը ինչ զգայունություն, ծամելուց է զգայունություն ձեր մոտ, թե սառից, տաքից, նույնիսկ քաղցրից է։ Ուրեմն սառից, տաքից ձեր մոտ ստեղ երևում է խորը խորոշներ, պլոմբաներ ա դրած խորը կարիեսների վրա, որոնց արդեն գիծը, պլոմբայի և ատամի գիծը ոնց որ թուլացած լինի, շատ հնարավոր է սնունդը, սառը սնունդը թափանցումը այս հատվածում, այս 4-րդ ատամի հատվածում, սառը սնունդը թափանցում է և ատամը զգայուն է դառնում, նույնը կարող եմ ասել ներքևի ստորին ծնոտի ժանիքի մասին։ Իսկապես նման հետազոտությունը բավականին պահանջված է մեր օրերում, թեև նման սարքավորումներ կան մայրաքաղաքի սակավաթիվ կենտրոններում, մինչդեռ դրանք պարզապես անփոխարինելի են, հատկապես լայն տարածում գտած իմպլանտացիաների պահանջարկի պարագայում։
Ութեւ Ռուզանայի դեպքին սա չի վերաբերում, այս ուանդերձ նրան որպես զանգվածային լրատվամիջոցի ներկայացուցիչ եւս հետաքրքրում են այս ոլորտի խնդիրները։ Տրադիցիոն ստոմատոլոգիան լրացնում էր ատամը, վնասելով կողքի ատամները ինչ որ չափով։ Իմպլանտացիան տալիս այն հնարավորությունը, որ լրացնումը բացակա ատամը աշխված ժամերի ընթացքում կամ բոլոր հնարավորությունները, սկսած ռենտգեն հետազոտությունից, իմպլանտի տեղադրումից եւ վրայի ատամը սարքելու, վերջացնում են ատամը սարքելով։ 90% դեպքերում ստորին ծնոթի վրա իմպլանտը տեղադրելուց հետո հնարավոր է միանգամից ատամը սարքել, այսինքն ունեն իմպլանտը ճշմարիտ տակ։ Վերին ծնոթի ոսկորը մի քիչ ավելի փափուկ կառուցվածք ունի, դրա համար կախված հիվանդից ամեն մի դեպք իր լուծում ստանում։ Ժամանակակից իմպլանտները անգամ թույլ են տալիս տեղադրել իմպլանտատներ շաքարախտ ունեցող եւ սրտանոթային հիվանդություններ ունեցող հիվանդների դեպքում։ Այսինքն հակացությունները հիմնականում չարորակ պրոցեսներն են եւ հոգեկան հիվանդությունները, եթե չեմ ստացել։ Չարորակ պրոցեսներն են, որովհետև հնարավոր է օրգանիզմում այնպիսի բուժում անցկացվի քիմիոթերապիա կամ ինչ, որը խանգարի իմպլանտի մերսերտմանը։ Մնացած դեպքերում իմպլանտները, ուրեմն բարդությունները կազմում են 0.2%, այսինքն ամեն 1000 հատ իմպլանտատից 2 հատ իմպլանտատ հնարավոր է, որ բարդություն ունենա։ Շատ հնարավոր է այդ 2 հատն էլ լինի հիվանդի ծուցումները ճիշտ չկատարելու պատճառ, այսինքն օգտագործել դեղամիջոցները, եղանակները, որը բժիշկը խորհուրդ է տալիս, պահպանել խնամք վերանի խորուչի, եթե լրիվ անատամ ծնոտ է եւ տեղադրված են իմպլանտատներ ու վրան կամուրջաձև պրոտեզա սարքված, բնականաբար արանքներ կան, որտեղ հնարավոր է եւ սնունդ լցվի, կան սնունդը մաքրելու հատուկ միջոցներ, կան հատուկ գործիքներ, իրիգատորներ, յորշիկներ, հատուկ խոզանակներ, որոնց պետք է օգտագործի իմպլանտատ ունեցող հիվանդը։ Ձեր ուշադրությունը կուզեի գրավեի գերմանական իմպլանտի վրա, որը նորա մտնում Հայաստան, որը շատ բարձր որակով է աշտի ընկնում, ունի ինտեգրացիայի 99.8%, այսինքն բարդությունները կազմում 0.2% է իմպլանտատի։ Բոլոր մասերն են արտադրվում Գերմանիայում, կօգտագործում ենք բացի այս իմպլանտատից նաև իսրայելական իմպլանտատներ, որոնք գնային առումով մի քիչ ավելի մաճելի են եւ կան շատ ավելի թանկ իմպլանտատներ։ Ոչ թե հիվանդի ցանկությունն է, թե ինքը ինչ իմպլանտատ պետք է ընտրի, այլ 90%-ով հիվանդի ծնոթը, հիվանդի ոսկորի կառուցվածքը թելադրում է, թե իր ինչ իմպլանտատ կարելի է օգտագործել, որն է ճիշտը։ Եթե բոլոր եղածներն էլ համապատասխանում են այս հիվանդի ծնոտի կառուցվածքին, արդեն կարելի է հիվանդին թողել, որ ինքը որոշի գնային առումով, որն է իրան հարմար։ Այսինքն ճիշտ այն տարբերակն է, որ կենտրոնը տիրապետի տարբեր տեսակների եւ այնտեղ ընտրելու հնարավորություն լինի, ինչպես բժշկական ծուցումներից ելնելով, այնպես էլ ֆինանսական հնարավորություններից, այլ ոչ թե այցելել այնպիսի կենտրոն, որտեղ ընդամենը մեկ տեսակ է կատարվում եւ բոլոր դեպքերում առաջարկվելու է այդ տեսակը։ Ցավոք սրտի նման դեպքեր լինում են նաեւ մեր քաղաքում։ Կարող ենք միայն ասել, որ սկսվում է 120,000 դրամից եւ ավել, բայց ինչ իմպլանտատ կտեղադրվի տվյալ հիվանդին, մենք չենք կարող որոշել առանց ունենալու այս ռենտգենաբանական հետազոտությունը, առանց հասկանալու ոսկորի խտությունը, տեսնելով բացակա ատամների քանակը, ինչպես մի շարք այլ առանձնահատկություններ։ Ամեն հիվանդի հետ մենք կատարում ենք անհատական աշխատանք, բացի ռենտգեն հետազոտությունից կատարում են նաև մի շարք այլ հետազոտություններ, արյան հետազոտություններ, հորմոնների հետազոտություններ եւ վերջնական որոշումը կայացվում է 2 օրվա ընթացքում։ Հետազոտությունները կազմակերպում են տեղում։ Սա էլ շատ լավ եւ հարմար է ցանկացած այցելուի համար։
Արդյոք այս հրաշալի բժշկական գիտապրակտիկ ուղղության իմպլանտոլոգիայի մասսայականացումը ժամանակի ընթացքում կբացառի օրթոպեդիային, թե բոլոր դեպքերում պետք է հիշել, որ հնարավոր բոլոր մեթոդներով անհրաժեշտ է պահպանել սեփական ատամները կամ գոնե դրանց արմատները արհեստական պսակների, շապիկների կիրառմամբ, քանզի արհեստական ցանկացած կոնստրուկցիա եւ ատամ իհարկե ժամանակավոր է, բայց թե իհարկե ստոմատոլոգիական ցանկացած պրոցեդուրա արհեստական կոնստրուկցիաների, պսակների պատրաստում եւ նույնիսկ այսպես կոչված պլոմբավորումը եւս պետք է անել հմուտ մասնագետների մոտ, պահպանելով յուրաքանչյուր ատամի անատոմիական առանձնահատկությունը, քանզի դրանց անտեսումը բերում է ոչ միայն ատամների ու դիմացնոտային հատվածի գեղագիտական ցուցանիշների կորստին, այլև ատամների ֆունկցիոնալ շեղումներին, ինչպես նաև զարգանում են մի շարք խնդիրներ ու որպես բարդություն մի շարք այլ հիվանդություններ, այդ թվում եւ լնդերի հյուսվածքների հետ կապված։ Մարդիկ կան, որոնք գտնում են, որ եթե ունեն իրանք առողջ ատամներ, հենակետային ատամներ, ի նկատի ունեմ, եւ հնարավորա տրադիցիոն մեթոդով, այսինքն շապիկներ եւ կամրջաձև պրոթեզի մեթոդ միջոցով վերականգնել դեֆեկտը, դա իրանց ընտրությունն է։ Օգտագործվում են մետալող կերամիկական շապիկներ եւ կամրջաձև պրոթեզներ ցիրկոնի օքսիդի հիմքի վրա պատրաստված կերամիկական ատամներ, պրես կերամիկայից ատամներ, վինիրներից պատրաստված ատամներ, պլասմասայա ատամներ, մետաղական զուլացու ատամներ։ Ժամանակի ընթացքում, ինչպես փորձը ցույց տվեց, հիմա քիչ օգտագործում ավելի շատ շտամպոնի, ասած այդ բուլատ, որ ժամանակին շատ էր տարածված, այդ շապիկները, որովհետև զուլացու շապիկը ավելի ճիշտ է համապատասխանում եւ ատամի ձևը ստանալու համար եւ արանքները ճիշտ կոնտակտային հատվածները պահպանելու համար, կարծում եմ այդ որը որ չի օգտագործվում կամ քիչ է սկսել օգտագործել, դա այդ միշտ մարդու է կատարվում, իհարկե, որովհետեւ ողբաթը ամեն դեպքում բերանի խորոչի հիմնային միջավայրում թողում էր վատ համի զգացողություն, եւ ոչ միայն վատ համի զգացողություն, ստամոքսի վրա էր անդրադառնում հասար եւ այլն, իր բոլոր հետևանքներով։ Նոր մետաղները, որոնք օգտագործվում են բերանի խորոչում, դրանք ազնվական մետաղներ են կամ զուլվածքներ են ազնվական մետաղների, որոնք ոչ մի տեսակ ռեակցիայի մեջ չեն մտնում թքի միջոցով եւ ոչ մի ազդեցություն չեն թողում, այսինքն դա լինի կոբալտ խրոմ զուլվածք, կոբալտ խրոմ ստալ կամ կոբալտ խրոմ նիկել զուլվածք, այդ երեքն են տարածված։ Իհարկե կան ոսկու հիմքի վրա ոսկու պատրաստված շապիկներ, որոնց վրա նորից կերամիկական մասը հավաքում դառնում է մետալո կերամիկա ոսկու հիմքի վրա։ Բժիշկը անպայման առաջարկում է տարբերակներ, որն է ճիշտ տվյալ պացիենտի համար, ընտրությունը կատարում են միասին։ Արդյոք շապիկների դեպքում, հա, շապիկների առկայության դեպքում խնամքը տարբերվում է բնական ատամների խնամքից։ Հիմնական խնամքը չի տարբերվում, կան մի փոքր առանձնահատկություններ, այն մասը, որտեղ կամրջաձև պրոթեզի մեջ, եթե մի քանի ատամ իրար են կպած եւ արանք չկա, որ հիվանդը ֆլոսան է, այսքան ատամների կոնտակտային մասը մաքրի, ուրեմն ժամանակի ընթացքում կարող է հավաքվի կուտակվի սնունդ եւ խնդիրը լինելու է այդ սնունդը հեռացնելը։ Հիվանդը ինքնուրույն չի կարող դա անել, դրա համար պետք է այցելի ստոմատոլոգի մոտ եւ կատարի պրոֆեսիոնալ մաքրում։ Եթե կան ատամնապրոթեզներ եւ շապիկներ, ատամները հնարավոր է ճերմակեցնել։ Բնական ատամները հնարավոր է երանգը, գույն երանգը փոխել, բայց արհեստական ատամները կմնան գույնին, որը որ կան։ Եթե ատամները շատ են տարբերվում արհեստական ատամներից, ուրեմն կսպիտակացնենք, որ իրար նմանվեն, եթե շատ չեն տարբերվում, ուրեմն ծուցումներ չկան։ Քանի որ մեր մասնակիցը եւս ցանկանում էր ունենալ գեղեցիկ շպիտ, ճերմակատամների արկայությունը պարտադիր էր։ Ահա թե ինչու նախընտրեցինք հենց այսօր անցկացնել ատամների ճերմակեցման պրոցեդուրը։ Հաշվի առնելով նրա մոտ ատամների զգայունության հանգամանքը, նախընտրվեց ճերմակեցման լույսային մեթոդը, որով հնարավոր է հնարավորինս մեղմ անցկացնել այդ պրոցեդուրան փափուկ լույսով։ Պրոցեդուրան կատարելուց առաջ պետք է նաեւ հեռացնել ատամնափառն ու քարերը։ Ռուզանան ատամնաքարեր առհասարակ չուներ, հետևաբար սահմանափակվեցինք հիգիենիկ սանացիայով, մաքրման,
ամբ փայլեցմամբ, որից հետո ատամները անջատեցին հատուկ պաշտպանիչ շերտով այլ հյուսվածքներից։ Այնուհետև փակեցին կլնդերը հատուկ պաշտպանիչ նյութով։ Միայն նախապատրաստական մանրակրկիտ աշխատանքից հետո 20 րոպե տևողությամբ միացվեց լույսային ճերմակեցման սարքը, որից հետո ատամները հանքայնացվեցին, հարստացվեցին վիտամիններով և վերջապես պրոցեդուրան համարվեց ավարտված։ Միայն ինչպես ճերմակեցման ցանկացած պրոցեդուրայից հետո այս դեպքում եւս պահանջվում է զերծ լինել գունավոր սննդից ու հյութերից նվազագույնը 2 օր, իսկ սնվել կարելի է միայն 2 ժամ անց։ Գեղեցիկ ժպիտս կարծես թե ապահովված է, շնորհակալություն եմ հայտնում այս կլինիկային։ Իրոք այս հաղորդման շրջանակներում ես ստացա բավարար գիտելիքներ ատամներից հետագա խնամքի եւ հետագա խնդիրներից խուսափելու համար, նույնը եւ խորհուրդ եմ տալիս ձեզ, հետևեք այս հաղորդմանը եւ այս հաղորդման շրջանակներում կբացահայտեք այն ամենը, ինչ հետաքրքրում է։ Բժշկի եզրահանգում Ռուզան Ղազարյանի մոտ ռենտգեն պանորամիկ հետազոտությամբ հայտնաբերվեցին թերի բուժած ատամներ։ Առաջին այցելության ժամանակ կատարվեց հիգիենիկ մաքրում և լուսային ճերմակեցում։ Այս թեմայի ավարտին պետք է հիշեցնեմ, որ հետևողական խնամք և մասնագետների մոտ կանխարգելիչ այցելություններ ու բուժում պահանջում են դեռևս երեխաների կատատամները։ Հետո մշտականները, ի դեպ, դրանց գեղեցկությանը նպաստելու համար այժմ արդեն հնարավոր է օգտվել կոսմետիկ ստոմատոլոգիայի լայն հնարավորություններից։ Ինչպես նաև առանձնահատուկ խնամք ու բուժզգողություն է պահանջվում արհեստական ատամների առկայության դեպքում, այնպես որ այս գործում ձեզ համբերություն և իհարկե հաջողություն եմ մաղթում։ Այսքան ատամներից այժմ դիտենք հատվածներ մեր հաջորդ հանդիպումից, սակայն հիշեք, որ փակագծերը բացելու ենք միայն առաջիկա թողարկման ընթացքում։ Դրան բուժում կա։ Իմ կյանքը չեմ խնայի իր համար։ Ծանրության զգացումն է ու միայն ու միայն այս մասերը։ Հարգելիներս, նախկինի պես ձեր հարցերը և առաջարկները մեզ կարող եք ուղել 055-09-86-27 հեռախոսահամարով։ Կարող եք գրել arochutyun.shnik@ativi.am էլեկտրոնային հասցեին, ինչպես նաև կարող եք գտնել YouTube-ի և Facebook-ի առողջության էջերում։ Կապ հաստատեք մեզ հետ, հատկապես եթե ցանկանում եք դառնալ մեր հանդիպման մասնակիցը։ Իսկ նոր թողարկմամբ կհանդիպենք ուրբաթ օրը ժամը 13-ին։ Հաջողություն ձեզ։ Նորդ ԿԱԷՍ Գեղեցկության Ակադեմիա, Ֆունկցիոնալ և Կոսմետիկ Ստոմատոլոգիայի և Իմպլանտոլոգիայի կենտրոն։